Ավարտվում է գույր աշխարհ հեռուստասերիալը, սակայն համացանցում շարունակվում են տեսանյութեր հայտնվել եզրափակիչ սերիաներից։ Այժմ էլ քննարկում են մի տեսարան, որտեղ տեսնում են Կարենին հիվանդանություն, ըստ ամենայնիվ պատրաստում են Կարենին վիրահատել, և հարց է առաջանում, թե ինչի արդյունքում է Կարենը հայտնվել այդ վիճակում։ Երևի թե տեսել ենք հեռուստասերիալի այն անունսը, որը վերաբերվում է հեռուստասերիալի ավարտին։ Այնտեղ տեսնում ենք մի տեսարան, որտեղ Հովակը հետապնդում է Ռոզային, իսկ Կարենը շտապում է օգնության, և այստեղից կարելի է ենթադրել, որ Կարենը ամենայն հավանականությամբ ստացել է հրազենային վիրավորում, և նրան ամենայն հավանականությամբ վիրավորել է Հովակը։ Քիչ հավանական է, որ տեսնենք այնպիսի դրամատիկ զարգացումներ, որի արդյունքում ամենագլխավոր հերոսներից մեկը, այս պարագայում Կարենը, մահանա, ամենայն հավանականությամբ Կարենը կապակինվի։ Եվ երևի թե վերջ ի վերջո բազում փորձություններից հետո Կարենը և Ռոզան այնուամենայնիվ կմիանան, թե ինչ հետևենք հեռուստասերիալի վերջին սերիաներին այդ ամենը իմանալու համար։